Ձեր հարցին չեմ Դուք ձեր պատասխանում։ պահանջը, հա, ներկայացրեք։ Մեր պահանջը Արցախից թալանվածը վերադարձնվի Արցախցուն։ Եվ ինչպես ինչ պետք է անի Սամվել Շահրամանյանը։ Կոնկրետ այդ մասով մտածելու ես չունեմ, մտածելու ինքը ունի, երբ որ հելնի, խնդրում եմ այդպես միանգամից սենց ու տարով, կեթակ ասեք ինչ պետք է անես։ Բայց ինքը հաղորդում տվել է։ Մեր նախագահան Հաղորդում տվել է։ հաղորդման մասին էլ ենք տեղյակ, իրաց սպասա, Արտո, սպասա։ Հաղորդման մասին էլ ենք տեղյակ, ցուցմունք տալու մասին էլ ենք տեղյակ։ Ոչ, հաղորդումը խիա մենակ տալիս։ Մեր դուր մի րոպե լի թող Ինչի դա նախազության առջև չի էս ակցիա։ Հաղորդումը խիա տալիս մենակ Արցախի ներդրումային հիմնադրամ։ Նախ Արցախում 100 հատ տեղ կար թալանելու, բոլոր նախարարություններով, բոլոր պողակներով, բոլոր այն ինստիտուտներով, որտեղ որ իրականում գործում էր պատավատապետություն։ Քանի տարվա թալան եք պահանջում։ Եթե ինձանից ես հարցնում, 30 մինչև այսօր ինչքան թալանվել է, այդ եմ պահանջում։ Եթե թալանը չլիներ, 100% իմացեք, ձեր հայաստանցի եղբայրները, որ եկել, զոհվել են, հաստատ իմացեք, կեսից շատը չէին զոհվի։ Հատե թալանն ասա։ Ոչ, բոլորից, բոլորից, բոլորից։ Որովհետև մեր ներկայացուցիչը, մեր նախագահն ինքն է, ինքը պետք է մեզ առաջնորդի։ 10,000 հոգի ելնում է հրապարակ, ժողովուրդ, առանց ներկայացուցիչ մենք անգլուխ ձիավորները չէինք։ Բեգլարյան Արտակը գալիս է իմ հետ, էդում եմ Հայաստանի Հանրապետության դատախազության դիմաց Բեգլարյան Արտակի հետ ցույց եմ անում, որ թալանչիների դեմ, թալանչու հետ գնացել եմ, թալանչու դեմ պայքար եմ մղում։ Ինչի թալանչու հետ գնացել։ Չեմ գնացել, ես գնացել եմ ընդե, արդեն տեսել ընդե, ասեմ, ասեմ։ Գևորգ Ստեփանյանը ձեզ հետ տարբեր հարցազրույցներ է ունեցել, ձեզ հետ կանգնած խոսում էր ինքը հավասարը հավասարի պես։ Հիմա ինչու եք դուք այսպես վերաբերվում։ Ես Գեղամ Ստեփանյանին այն գլխից շնորհակալություն եմ հայտնել, այն օրվա իր հարցազրույցը գնդակահարել է։ Ես գիտեմ Գեղամ Ստեփանյանը, հաստատ իմացեք, ինքը ինձ լիարժեք հասկացել է ամեն ինչի մասին։ Տեղեկացված է, ինձանից էլ այսպես մի գրամ դժգոհ չի ինքը։ Ես ձեզ հավաստիացնում եմ։ Անձամբ ես ու Գեղամ Ստեփանյանը այսօր կկայնենք ABC-ին, ABC-ին, ժողովուրդ, ABC-ին այսօր ես ու Գեղամ Ստեփանյանը կկայնենք այսպես պատորոք արած իրար հետ, որպեսզի հասկանաք, որ մեր մեջ Բա խնդիր եթե չկա։ դուք կարողացել եք գալ մտնել այս շենք, հանգիստ զրուցել, ինչու այսօր այդ տակտիկան չորդեգրեցիք։ Որդեգրեցինք, որդեգրեցինք, ոչ, ոչ, դի եք սխալ մեկնաբանում։ Բայց այդպես Ձերը ո՞րն է։ 168-ը իմն է, հա։ Խի եք օրինակ այդպես մեկնաբանում։ Մենք եկել ենք, ոչ, սա ժողովրդի ներկայությամբ եմ ասում, մենք եկել ենք, խնդրել ենք դուռը բացեն, երեք առաջի օրը անձամբ ես եմ բանակցել նախագահի հետ, որ մեզ պետք է ինքը հելնի այն դե կայնի, ժողովուրդը ստե հանգիստ կայնեն, առանց որևիցե մի ա ու գորգորոց, ջղայնոց, էս մեկ են մեկ։ Գորգորոցը սկսեց նախաձեռնության այս հիմնադիրը, երբ որ մարդկանց Եթե իմ տան դուռը իմ դեմը փակում են, էդի բացել է պետք իմ կողմից։ Տան տղամարդը ես ում, տա բացել է պետք։ Պարոն Սարգսյան։ Բացել ու բոլորս ստե, բոլորս։ Ձեր տան դուռը, Արցախի դուռը փակել են։ Արցախի դուռը փակողի տեղն էլ գիտեք, Արցախի հարցով ինչքան որ պետքա պայքարենք, այդքան պայքարու էլ է, պայքարելու էլ է։ Ով էլ կասկածում է, որ արցախցին կարող է Արցախը ուրացել է, թքեմ իրան ամուսին։ Պարոն Սարգսյան, ձեզ առաջարկում են 5 հոգանոց խմբով մտնել։ Գալեթ են անում։ Դուք չեք համաձայնվում։ Ասում գալեթ են անում։ Դուք եք խոսում։ Ասում գալեթ են անում, որովհետև հանե մարդը, հանե մարդը, հանե մարդը, սաղը, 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 սաղը։ Մի րոպե, չէ, սպասե պատասխանի։ Արտուր, թող պատասխանի, բրատ արխայի։ Որովհետև սես թե սաղը, սես թե սաղը եկել են ու ժողով անձամբ ինձանից, Արտուրից, մեր մնացած բոլոր ընկերներից, ով մեկը մյուսի հետ խոսալով եկել է ստե, կթողես հարցդ պատասխանեմ, կթողես հարցդ պատասխանեմ, հա, կթողես հարցդ պատասխանեմ։ Հիմա ասենք այդ որ ասում ես դες համար ամոթ չի, ամոթը իմ համար գիտես որն է, հա։ Հազար ձևի ամոթ կա, հազար ձևի, որը որ էս պահի դրությամբ ասենք տենում են, որ լրագրողը ոնց է գալիս ու այն հարցը, որը որ պիտի տա, որ չի ասում, խի եք ընդունում, որ ձեր նախագահան ձեր դեմը դուռը փակում է, այդ հարցը տալու տեղ ասում է, ամոթ չի, որ ձեզ սենց եք պահում։ Չէ, ամոթ չի։ Մենք ամոթ ա, որ մինչև այսօր մեզ սենց ենք պահել։ Ժողովուրդ, մեր խնդիրը, մեր ամոթը մենակը տեղակայացել, որ մինչև այսօր մեզ սենց ենք պահել մենք։ Մնացածը հանդիպումից հետո։ Ներկայացուցիչներից ասացին, որ արցախցիներին բաժանել է Հայաստանի իշխանության քաղաքականությունը։ Գալեթ արա։ Բայց հիմա դուք Ասում, փաստացի քաքա կերա։ բաժանում եք արցախցիները։ Խմբերի եք բաժանվում։ Ասում են բաժանում են որտի։ Ասում են բաժանում են, ես էլ ասում եմ, ասողը քաքա ուտում։ Բայց շտաբ կա, չէ՞, շտաբի շրջանակներում։ Բաժանողի տեղն էլ։